Շնորհակալություն։ Հարգելի ընկերներ, փորձեմ մաքսիմալ լակոնիկ լինել։ Ինքս լավ գիտակցում եմ, որ օրակարգից փոքրինչ շեղվել ենք, բայց միևնույն ժամանակ խորհրդարանական, կարծես թե բոլոր ուժերի ներկայացուցիչներին հրավիրել եք, հրավիրված պետք է լինեին եւ օրակարգին համաձայն նաեւ վերջի կետը, որից հետո պետք է ամբողջությամբ ամփոփվեր այս կլոր սեղանը, պետք է ներկայացված լինեին 6 հաջորդի խորհրդարանական ուժերի ներկայացուցիչներ։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր իրականում կարևորել են այս կլոր սեղանի գաղափարը, հայտնելու իրենց մտքերը, կարծիքները, նաև այն փորձագետներին, ովքեր իրենց զեկույցներով, վերլուծություններով, փորձով կիսվեցին, մասնավորապես պարոն Եգորյանը, ում խոսքը ևս շատ հետաքրքիր եւ կարևոր էր, Տիկին Տիգրանյանը, մեր մյուս գործընկերները, ձեզ որպես կազմակերպիչ, պարոն Իվանյան, ես շատ կարևոր եմ, Յոնիսյան, շատ կարևորում եմ նման նախաձեռնությունները, բայց եկեք ճիշտ հասկանանք, հատկապես խորհրդարանական քարոզիա նիստերի նախորդին շատ կարևոր էր նման նախաձեռնությունը, որովհետև ես ինքս ինձ համար որոշակի նշումներ եմ արել, ինքս ինձ համար կամ մեր խմբակցության կողմից փորձագետներ տարբեր ևս վերլուծություններ եւ միջազգային փորձը փորձել ուսումնասիրել, գտնել այն հիմնական լուծումները եւ մոտեցումները, որոնք որ արդիական են եւ այս ժամանակատվյալ ծայամար, հենց գտնել այն լուծումները, որոնք որ այդքան անհրաժեշտ են մեր երկրի համար։ Եթե կարճ ձևակերպենք, պետք է իրոք փաստենք, որ Հայաստանի Հանրապետությունում ընտրական գործընթացների հետ կապված քաղաքացիների մեծագույն անվստահություն կա տեղի ունեցող գործընթացներին։ Վերջին գործընթացները, որոնք որ օրեր առաջ են, մեկ շաբաթ առաջ են տեղի ունեցել ընտրություններ, եւս աղմկահարույց ամենատարաբնույթ գնահատականներով, միշակ միջադեպերով եւ փորձը ցույց է տալիս, որ իրոք ընտրական օրենսգրքի փոփոխության կարիք կա, բայց ինչը ինչով ենք փոխում եւ փոխարինում, այս հրա մեջ է կայանում ամենամեծ հիմքը։ Ես ուզում եմ նաեւ կոչ անել ներկա գտնվողներին, եթե այնպիսի առաջարկություններ կլինեն, որոնք որ ամփոփվել են այստեղ, եւ ինչպես հիմնական բանախոս, որպես այդպես պարոն Արուսինյանն էլ ժամանակը մատնանշելով չկարողանալով հիմնական փաստերը ներկայացնելու, մոտեցումները ցույց տալու, գրավոր տեսքովը ներկայացնելու, իմացեք, որ Բարգավաճ Հայաստան խմբակցությունը սիրով կընդունի ձեր կողմից ներկայացած առաջարկությունները եւ ձեր աչքի առջեւ այդ խնդիրները, որոնք որ դուք կներկայացնեք, մենք կբարձրաձայնենք խորհրդարանում։ Մեր մոտեցումների հետ կապված սկզբունքային փոփոխություններն են իրոք համաստական ընտրակարգն եւ երկրում ընտրություններով փոփոխությունների գնալու ճանապարհն է։ Սա շատ հակիրճ է, թե ներկայացնեմ։ Շատ կուզենայի իրոք մյուս խորհրդարանական ուժերի ներկայացուցիչները ներկա լինեին, իրենց դիրքորոշումը, իրենց տեսանկյունը թեկուզ եւ կլոր սեղանի շրջանակում ամփոփային մտքերը փոխանակեին։ Ինչևէ, ունենք այն, ինչ որ ունենք, այն, ինչ որ կա, առաջիկա, եթե նման նախաձեռնություններ կլինի ձեր կազմակերպության կողմից կամ ձեր կազմակերպությունների կողմից, մենք բաց ենք նման հանդիպումների, քննարկումների համար եւ սիրով եւ հաջողությամբ կմասնակցենք։ Շնորհակալություն հրավերի։